Իրականացված դիտարկումներով պարզվել է, որ հանրապետության բիզնես սուբյեկտները նախընտրում են միատար գործունեություն։ Այսպես, գործող կազմակերպությունների ընդամենը 18.8% և անհատ ձեռնարկատերերի 3.5% են նշել, որ զբաղվում են տնտեսական գործունեության մեկից ավելի տեսակով։ Ընդ որում, որպես գործունեության հիմնական տեսակ մեծամասնության 63.5% համար բնութագրական է եղել առևտուրը, 23.1% համար ծառայությունները, 7.6% համար արդյունաբերությունը։ Պատկերն այլ է գործունեության տնտեսական ցուցանիշների առումով։ Գործող կազմակերպությունների կողմից 2012 թվականի ընթացքում ստացված հասույթի 23.4% ձևավորվել է արդյունաբերության, 17.7% շինարարության, 43.5% առևտրի, 14.3% ծառայությունների ոլորտում։ Անհատ ձեռնարկատերերի 2012 թվականի հասույթի 90.2% ձևավորվել է առևտրի, 4.8% ծառայությունների, 4.6% արդյունաբերության ոլորտներում։ Կազմակերպությունների ղեկավարների սեռային կառուցվածքի դիտարկումը խոսում է կանանց ներկայացվածության ցածր մակարդակի մասին։ Կանայք կազմել են 21.3%, տղամարդիկ 78.7%, կինտնօրենների 51.4%, ղեկավարում են առևտրի, 11.8% շինարարության ոլորտներում գործող կազմակերպություններ։ Ըստ հետազոտության արդյունքների հաշվետու ժամանակահատի շրջանում կանանք կազմել են գործող անհատ ձեռնարկատերերի 58.8%, կին անհատ ձեռնարկատերերի 81.6% գործում է առևտրի, 6% հյուրանոցների և ռեստորանների գործունեության ու 5.9% կոմունալ, անհատական և այլ ծառայությունների մատուցման ոլորտներում։ Բիզնեսի զարգացմանը խանգարող առաջնահերթ խնդիրների վերաբերյալ հարցին գործող իրավաբանական անձանց 57.6%-ը պատասխանել են, որ իրենց բիզնեսի զարգացմանը ոչինչ չի խանգարում։ Որպես բիզնեսի զարգացմանը խոչընդոտող առաջնահերթ խնդիր, հետազոտված իրավաբանական անձի կարևորել են անհավասար մրցակցությունը և ֆինանսական վիճակը։ Համապատասխանաբար 14.2% և 12.4%։ Պատկերը գրեթե նույնն է անհատ ձեռնարկատերերի առումով։ 49.2%-ը նշել են, որ իրենց բիզնեսի զարգացմանը ոչինչ չի խանգարում, իսկ որպես բիզնեսի զարգացմանը խոչընդոտող առաջնահերթ խնդիր, հետազոտված անհատ ձեռնարկատերերը կարևորել են ֆինանսական վիճակը՝ 17.8%-ը, անհավասար մրցակցությունը՝ 15.2%-ը, բնակչության անվճարունակությունը՝ 4.4%-ը։